Գրոհում են վարակահարուցիչ անտեսանելի մանրեները, ներթափանցում մեր օրգանիզմ։ Մեզ օգնության է գալիս Ֆորցիսը, բուսական ծագմամբ նոր հակավիրուսային հավելում, մշակվում է Գերմանիայում, փաթեթավորվում Ռուսաստանի Դաշնությունում, բաց է թողնվում առանց դեղատոմսի։ Հարցրեք բոլոր դեղատներում։ Ողջույն սիրելի հայրենակիցներ, ուղիղ եթերում Նոյան Տապանն է։ Եվ այսօրվա մեր հյուրն է Հայք ազգայնական շարժման հիմնադիր անդամ Հրայր Մելքոնյանը։ Բարև ձեզ, պարոն Մելքոնյան, ես շատ շնորհակալ եմ, որ այս ժամին մեզ հետ եք։ Պարոն Մելքոնյան, ձեր հաղորդումներից մեկում դուք ասացիք, որ դեմոկրատիան հասարակությունը դարձնում է մարդկային բազմություն, որտեղ կարևոր են անհատն ու օրենքը։ Եթե ավելի խորացնենք ձեր միտքս, կստացվի, որ դեմոկրատիան ըստ ձեզ ազգակործան փիլիսոփայություն է, արդյոք այդպես է։ Իրականում այդպես է։ Ինչ են ասում դեմոկրատները։ Դեմոկրատների համար բարձրագույն արժեք են մարդը եւ օրենքը, այսինքն համակեցության են նորմերը, որոնք հաստատված են մարդկանց կողմից եւ որով ուրեմն մարդկանց այդ բազմությունը պետք է հարաբերվի։ Դրա մեջ չի երևում տեսակը, մարդկային տեսակը, ազգը։ Նույնիսկ ընտանիքը չի երևում։ Տեսեք, նրանք նույնիսկ ընտանիքի մեջ են մտնում եւ այն մոտեցումները տարավոր հազարամյա, որով պահպանվել են ընտանիքները, որով ընտանեկան հարաբերություններն են եղել, դա եւս բերում են մարդկանց կողմից ստեղծված, մարդկանց կողմից մշակված օրենքների տիրույթ, այսինքն Այն ինչը ոգեղեն է, այն ինչը զգացմունքային տիրույթում է, այն ինչը արարչական սկզբով է եկել եւ շարունակվելու է, այդ ամենը դառնում է երկրորդական, այսինքն հավաքական բանականության, հավաքական գիտակցության, հավաքական իմունիտետի խնդիրները այս դեպքում դառնում են երկրորդական Դրանք մղվում են երկրորդ պլան։ Առաջի պլանում կա բազմություն, այսինքն անդեմ բազմություն, որտեղ նայվում է ինչ-որ հատկանիշներ, պրոֆեսիոնալիզմ, դա հայտարարվում է, դա չի էլ նայվում, ու նմանատիպ ուրիշ բաներ, եւ ասվում է, սա կարգն է, սա օրենքն է, ապրեք այսպես։ Բայց մարդը ստեղծվել է Աստծո պատկերով, այսինքն նա արարչագործ է։ Եվ դա նշանակում է որևէ դոգմատիկ դրույթ նրա կյանքում չպիտի լինի։ Վերանում է արարչական, ուրեմն լինելը, վերանում է հավաքական բնազդը, վերանում է տեսակի պահպանման բնազդը։ Դեմոկրատի համար մարդը մարդ է, անկախ նրանից։ Այդ մարդը հայ է, վրացի է, վիետնամցի է, չեչեն է, ռուս է։ Ազգայնականի համար դա այդպես չի։ Եվ անկախ նրանից մեզ ինչ են սովորեցնում եւ պարտադրում, երբ որ մենք գնում ենք, ասենք օդանավակայան, եւ տեսնում ենք, որ նստած է չինացին, աթոռ չկա, ազատ տեղ չկա, գալիս է մի ուրիշ չինացի, նա վեր է կենում։ Դու ինչքան ուզում է հոգնած լինես, կանգնես այդ նստարանի կողքը, նույնիսկ ինքնաթիռից կուշանա չի վեր կենա։ Ինչու։ Խնդիրը, ասենք, նրանում չի, որ չինացին վատն է։ Խնդիրը նրանում է, որ նա իր տեսակին, իր ընտանիքին քեզնից գերադասեց։ Իսկ քեզ սովորեցնում են բոլորը նույնն են։ Եթե բոլորը նույնն են, այդ ինչի համար մենք մեր բնորանում չենք բազմանում, չենք շատանում։ Այդ ինչի համար 300,000 քառակուսի կիլոմետրանոց հայկական լեռնաշխարհում
հայությունը 2.5-3 միլիոնի չի շատանում, որտեվ մեր մեջ մտցվել է, որ բոլորը նույնն են, մենք մտածում ենք այդպես, բայց կողքից եկածը չի մտածում, որ մենք նույնն ենք, իրենց նման ենք։ Նրանք մտածում են, որ չէ, սա պիտի չլինի, որ ես լինեմ, սա պիտի քիչ լինի, որ ես շատ լինեմ։ Քեզ ով է խանգարում շատ լինել։ Ուրեմն ինձ խանգարում է այդ ներքին գիտակցությունը, որն է իմ նմանը, այն գիտակցությունը, որի միջից հանել են, որ մի մետրի վրա կարող է ապրել մի մարդ։ Եթե կա երկրորդը, երրորդը, չորրորդը, ուրեմն ինչ որ մեկը պիտի գնա այդ մի մետրից, որ այս աշխարհը սահմանափակ է, նյութականը, ռեսուրսները բոլոր սահմանափակ են, եւ երբ որ մենք մտածում ենք նույնն է, դա եթե մենք բերենք, հասցնենք ընտանիքի մակարդակի, մեզնից ոչ մեկը չի մտածում, որ եթե ասենք թե կա մի կտոր հաց, տանք հարևանի երեխային, տալիս ենք մեր երեխային, նույնը ազգն է, դա էլ է ընտանիք, եթե ազգին չես վերաբերվում որպես ընտանիք, դու արդեն լուծվում ես, ասիմիլացվում ես, կորցվում ես, իսկ դեմոկրատական հոսանքներին դա պետք է, ինչի է պետք, նրանք ասենք աշխարհակառավարման մոդելների են գնում, որտեղ ազգը, ազգությունը, տեսակը լուծվում է, բոլորը դառնում են նույնը, բայց ներողություն, չէ որ այն ինչը բնական է, այն ինչը առարչական է, ինչ ուզում ես արա, մի տեղից դուրս է գալիս, եւ այդ մի տեղը, որ ասում են, դա նաեւ կա հնից եկած ավանդույթներում, սուրբ գրքերում, ասենք Բաբելոնի աշտարակաշինություն, դա նույն դեմոկրատիան է եղել, որ փորձել են փաթաթել մարդկանց վզին, կարողացել են ինչ-որ չափի հասցնել, բայց ինչ-որ չափից հետո դա փլվել է ու պիտի փլվեր։ Այստեղ խնդիրն են է, որ այդ ընթացքում մենք չփլվենք։ Մեր ուզածը ինչ է, որ մենք մեր բնորանում, մեր աշխարհայացքով, մեր գրով, մեր լեզվով, մեր աշխարհընկալմամբ կարողանանք դիմանալ, բայց եթե մենք այսօր վերցնում եւ ասում ենք հազարամյա, 10,000-ամյա տարածքը, որի վրա ծնվել է հայը, ապրել է հայը, այսօր կարողանում ենք առանց ուրեմն աչք թարթելու ասել, դե նրանք ապրում էին, դե նրանցն է, ասում ենք ու հետո ոնց ենք գնալու, ասենք, մեր սերունդներին նայելու, հետո ոնց է պատմությունը 100 տարի հետո ծնվողը ասելու սրանք էս ով էին էս աշխարհեկան, էս ինչ էր հնարեցին, էս ինչ, այսինքն սա իմունիտետի վերացումն է, երբ որ դու սկսում ես համակերպվել կորուստի հետ, երբ որ դու սկսում ես ընկալել, որ ինչ է եղել, որ ապրում ենք այսպես, մի կապրենք այսպես։ Պարոն Մելքոնյան, դուք ասում եք դեմոկրատիա, արդյոք ճիշտ է տերմին ընտրվել ձեր կողմից, դեմոկրատիայի մասին եք դուք խոսում, թե գլոբալիզացիայի մասին եք խոսում, հարցը ձևակերպեմ մինչև վերջ, ինչն է հակադրվում ըստ ձեզ դեմոկրատիայի, դուք ազգայնականությունը հակադրում եք դեմոկրատիային, թե գլոբալիզացիան, եկեք այդ երեք տերմինների մասին մի հատ հասկանանք ճշգրիտ ձևակերպումները տանք։ Դեմոկրատիան իր տարբեր դրսևորումների մեջ բերում է մի բանի մարդ օրենք այս բոլոր անկախ նրա ուրեմն դրսևորման ձևից դա կլինի գլոբալիզացիա, դա կլինի ինտերնացիոնալիզմ, թե դա ուրիշ բան կլինի, դա բերվել է։ Ինչ վատ բան կա օրենքի մեջ մարդու իրավունքների պաշտպանության եւ օրենքի տարրի պաշտպանության մեջ դուք անընդհատ դա ընդգծում եք, ինչու է դա վատ։ Դա գիտեք, դրան ինչ եք հակադրում։ Դա գեղեցիկ է թվում։ Թվում է, որ դրան ոչինչ չպիտի հակադրվի։ Թվում է, որ այո, մարդը ծնվել է աշխարհ, մարդը Աստծո ստեղծածն է, մարդը պիտի պահպանվի, բայց կա հավաքականություն, որը շատ ավելի բարձր է, քան մարդը։ Շատ ավելի, երբ որ մարդը դա իր հողի մասն է, իր լեզվի մասն է, իր տեսակի մասն է,
երբ որ մարդուն այդ մասերից առանձնացնում ես, ասում ես ինքը կենտրոնն է, դա արդեն նշանակում է այդ մարդը փոխվեց, այդ մարդը դառավ բիոօբյեկտ, բիոռոբոտ կամ չգիտես Ձեր ինչ։ ասելով դեմոկրատական հասարակության մեջ ազգային ինքնությունը հնարավոր չէ պահպանել։ Այդպես է ստացվում։ Ուրեմն դեմոկրատական հասարակությունների մեջ ազգային ինքնությունը հնարավոր է պահպանել ինչ որ ժամանակից հետո այդ ազգային ինքնությունը սկսում է լուծվել, սկսում է տարալուծվել մյուս ինքնությունների մեջ եւ մյուս ինքնությունների հետ։ Դա այո, հնարավոր է պահպանել ինչ որ ժամանակ, այդ ժամանակը կլինի մի տարի, 100 տարի, 300 տարի, դա ինչ որ ժամանակ է։ Բարի, ինչ եք հակադրում նորից նույն հարցը, այսինքն, եթե դուք համարում եք, որ դեմոկրատիան բերում է ազգային ինքնության ջնջվելուն, ազգային ինքնապահպանության իմունիտետի անկման, հա? Այո, ապա ինչ կարող է անել ազգը, որպեսի այդ կործանման չգնա։ Ես ճիշտ ասած դեռևս չեմ ընդունում 100%-ով, բայց ձեր ասածով եմ շարժվում։ անկախ նրանից դուք կընդունեք, ես կընդունեմ։ Իհարկե, դա նշանակություն չունի, մենք փորձում ենք կամ չի ընդունի։ Համաձայն եմ։ Ուրեմն այնտեղ, որտեղ պահպանվում է ազգայինը, ազգայնականը, ինքնությունը, այդ պետությունները, այդ ազգերը իրենց պետականությունը պահպանում են հազարամյակներով։ Մեր կողքը իրանական պետությունն է։ Պահպանվում են հազարամյակներով, ոչ թե հարյուրամյակներով։ Եվ երբ որ մենք նայում ենք հազարամյակներով պահպանվող նման միավորները, դրանք միայն ազգային են, դրանք միայն ազգայնական են, դրանք իրենց համար, իրենց հոգևոր և աշխարհիկ այդ ամբողջ օրենքների համակարգը ուղղված է տեսակի պահպանման խնդրին, տեսակի պահպանման գերխնդրին, որպես մարդկային տեսակ ազգ պահպանման, և նրանք համարում են, որ իրենց տեսակը դա Աստծո մոտիկ տեսակն է, այն մյուսն էլ է այդպես համարում, նա էլ է պահպանվում, իսկ եթե դու համարում ես, որ մենք բոլորս իրար նման ենք, դու քեզ Աստծուց հեռացնում ես, սա է։ Նորից կրկնում եմ, դուք այնինչ ասում եք, դա գլոբալիզացիա է, թե ինչու եք դեմոկրատիա անվանում դա։ Որտև գլոբալիզացիան դա դեմոկրատիայի որոշակի դրսևորում է, ինտերնացիոնալն էլ էր դեմոկրատիայի դրսևորում, իսկ ազգայնականությունը դա կա քո ազգային ինքնությունը, ազգային աշխարհընկալումը, քո ազգային օրենքները, և եթե Հելսինկիում կամ մի ինչ-որ տեղ որոշում են մարդու իրավունքների կարգ, իսկ քո ազգային աշխարհընկալման մեջ կարող է լինել ուրիշ իրավունքների կարգ, ուրեմն պետք է քոնը գերադասվի։ Այդ դեմոկրատիան ասում է, պետք է բերեք Բոլոնիայի դպրոցը, պետք է բերեք Հելսինկիի մարդու իրավունքները, դա է ասում դեմոկրատիան, իսկ ուր մնաց իմ դպրոցը, իսկ ուր մնաց մարդու իրավունքների իմ ընկալումը, այսինքն ես դարձա նրանցից մեկը, հիմա մենք ուզում ենք գլոբալիզացիան մեջտեղ բերելով մեղմենք դեմոկրատիայի վնասը, իհարկե դեմոկրատիան քաղցր երևացող բլիթն է, բայց դա ճիշտ բլիթ է և օգտակար ու սննդարար է այն դեպքում, երբ որ քո ուրեմն դարավոր եկած կրթական, մշակութային, ինքնության պահպանման, աշխարհայացքային ուրեմն գլխավոր բաղադրիչները պահպանում ես, այդ դեպքում, այո, դեմոկրատիան օգտակար է, դեմոկրատիան ճիշտ է, բայց եթե դու 11-րդ դարում առաջ ընկնելով այդ դեմոկրատիայով տղամարդու կին սկսում են թևանցուկ քայլել և արդեն ազգի բարոյական նկարագիրը ճապաղվում է, այդ դեմոկրատիան, որ թվում էր քաղցր, այդ քաղցր բլիթն էր, դա բերում է պետության կործանման, դա բերում է ազգի ցրման։ Բարի, ձեր հասարակարգը ինչպիսին կլինի։ Դուք եկել եք, ձեզ հնարավորություն է տրվել Հայաստանը նոր լույսով, նոր գաղափարախոսությամբ կառուցել։ Ուրեմն մեր հասարակարգը կլինի ազգը ընտանիք է փիլիսոփայության մեջ, մեր հասարակարգը կլինի գիտա արդյունաբերական հենքի վրա,
այսինքն ստեղծող, արտադրող, արարչական հասարակարգ դա չի լինի սպառող եւ սպասարկող, որովհետեւ սպառող եւ սպասարկող հասարակությունները նորից բերում են ազգային ինքնության ոչնչացմանը եւ լուծարմանը։ Ներողություն եմ խնդրում, որ ընդհատում եմ, փակագծում ասեմ, որ մենք այլ մոլորակում չենք ապրում, անմոլորակի վրա չենք ապրում, մենք ապրում ենք այստեղ եւ կապերը անպայման լինելու են, կապերը անպայման լինելու են, բայց բնույթը պետության, բնույթը երբեք չի լինի սպասարկող, պետության հիմնական բաղադրիչը կլինի ստեղծող եւ պետության մեջ անպայման լինելու է սպասարկող, կապերը բոլորի հետ, կապերը աշխարհի հետ, դա իհարկե սպասարկման տիրույթն է, դա պիտի լինի, բայց դա չի նշանակում, որ դու պիտի, ինչքան քեզ ցորեն է պետք, սպասես դրսից, ինչքան քեզ մեղ է պետք, արտադրվի դրսում, ու քեզ ասեն, որ դու լավ չես անում, դուրսը լավ է անում, այսինքն եթե մենք լինենք, մենք կլինենք երկիր, որտեղ լուծվում է սոցիալական հարցը, լուծվում է անհատական սեփականության հարցը, այս հողը, այս բնորանը Աստված տվել է մեզ, նշանակում է սրա օդը, ջուրը, ընդերքը, հողը, այս ազգինն է, ոչ թե ինչ-որ մեկին է, եթե այս ազգից ինչ-որ մեկին տալիս ենք, դա հեշտ տարբերություն չկա, անգլիացուն ենք տվել, եվրեին ենք տվել, թե ռուսին ենք տվել, թե մերոնցից մեկին ենք տվել, որտև արդեն մնացածը դառնում են շահագործման սուբյեկտներ այս մեկի մոտ, դրա համար մենք դրեցինք մոդել, շրջանառու հիմնադրամների մոդելը, որտեղ ձևավորվում էր քաղաքացիական, այսինքն անհատական սեփականությունը, այն բազայի վրա, որը տվել էր քեզ Աստված, այսինքն ստեղծվում է ընդհանուր հարստությունը, որի մեջ դու ունես քո անվանական բաժինը։ Գիտեք ինչ է նշանակում անվանական բաժին, դա այն վաուչերի նման էր, բայց որը անվանական է, որը դու չես կարող վաճառել, որովհետև դու երեխա ունես, նա պիտի լինի դրա տերը, որը քեզնից չեն կարող գնել, անկախ նրանից պետության գլխին կանգնածը ոնց է ուզում, ումը դառնա ես, այսինքն անհատական անձնային սեփականության ստեղծումն է ձևավորվում քո ուրեմն ընդհանուր նյութականի վրա, նրա վրա, ինչը քո ազգայինն է, եւ բնական է, որ եթե մենք լինենք, կլինեին օրենքներ, որ մեր աշխարհընկալմանը հարիր է, տեսեք ասում են, ուրեմն մահապատիժ չի կարելի, մենք այդպես չենք մտածում, մենք մտածում ենք, որ երեխա բռնապարողին, այո, պիտի մահապատիժ լինի, մենք մտածում ենք հայրենիքի դավաճանին, պիտի մահապատիժ լինի, ընդ որում մահապատիժներ կլինեն, որ նաև ցուցադրական կլինեն, որովհետև դες դեմոկրատիան ասում է չի կարելի, իսկ մենք չենք ասում ենք հայրենիքին, ազգին, դավաճանողը, այո, պիտի մահապատժի ենթարկվի, այստեղ, հետո այնտեղ վերև էլ Աստվածը բանկանի կպատժի, նույնը այն որոշակի, ասենք թե հագամարտկային անբարո վարքի դրսևորումները, այսինքն դրանք վիրուսներ են, որ չի կարելի թողնել հասարակության մեջ, 5 տարեկան երեխային բռնապարողին տանում նստացնում են, և մեկ ուրիշը, որի մեջ նորից կա շեղում, տեսնում է, որ նա ապրում է, այսինքն նրա մեջ այդ շեղումը կարող է զարգանալ, իսկ ինչպես պիտի, այդ ոնց է, որ որոշակի մերձավոր արևելյան երկրներում գողություն չկա, բայց կան կտրած ձեռով մարդիկ, տեսեք հագամարտկային է, չէ, Հելսինկիով չկա տենց բան, բայց մարդիկ կարողացան հասարակության միջից հանել, այսինքն բոլոր շարժիչների մեջ կա նաև
շարժիչ, որի անունը վախ է։ Բարի։ Այնինչ դուք ասում եք մի քիչ ուտոպիստական է թվում, ինչու, որովհետև դուք ասում եք պետք է երկիրը, տվյալ դեպքում Հայաստանի մասին է խոսքը, չէ՞, մենք Հայաստանի մասին ենք խոսում։ Ինքը պետք է ինքնաբավ լինի։ Տեսեք, ասում եք, ցորեն չպետք է առնենք, պետք է ներսում անենք, չպետք է այսինչը ստեղից բերենք, ներսում պետք է անենք։ Արդյոք Հայաստանը, այսօրվա Հայաստանը կարող է լինել ինքնաբավ։ Արդյոք սակավ չեն ռեսուրսները բնական եւ մարդկային։ Գիտեք, կան ռեսուրսներ, որոնք սակավ են, կան ռեսուրսներ, որոնք շատ են։ Ուրեմն տնտեսության կառավարումը, երկրի կառավարումը կայանում է նրանում, որ այդ շատն ու քիչը բերում է այնպիսի բալանսի, որ դառնում է երկիրը ինքնաբավ։ Սրանից մոտավորապես տարի ու կես առաջ եղել է Նոյան Տաբանում հաղորդում, որտեղ հացի ինքնաբավության մասին է խոսվել։ Եվ այսօր մեր տնտեսագիտական, մեր պետական կառավարման բոլոր դաշտերում վերևում նստածները, ոչ թե այսօր, այլ տարի ու կես, 2 տարի առաջ, անընդհատ շեփորում էին, որ Հայաստանը իր հացը չի կարող ունենալ էլեմենտար տարրական հաշվարկով, այսինքն այսքան հեկտարից այսքան բերքատվություն, տեսնում ենք, որ Հայաստանը կարող է ունենալ իր հացը, չսպասելով վագոնով եկող հացին, որը շրջափակման ժամանակ կարող է եւ չգալ։ Այսինքն այստեղ մոտեցումների խնդիրն է, երբ որ եւ դա անվտանգության հարց է։ Ասենք, եթե մենք լինեինք այս պետության իշխանությունը, անվտանգության խորհուրդը կպահեինք ինչի համար, որ այդ բոլոր հաշվարկները դներ սեղանին եւ գլխով պատասխան տար, որ եթե այս երկրին պետք է այսքան հացը ինչպես է ստեղծվում, եւ եթե կա կատաստրոֆիկ իրավիճակ, ոնց ենք դուրս գալի, եթե պետք է այսքան փամփուշտ, որտեղից ենք բերում եւ ինչպես ենք ստեղծում։ Գիտեք, սպառող հասարակության մեջ մեղ չեն կարում արտադրեն։ Ինչ փամփուշտի մասին է խոսքը։ Այսինքն դու միշտ արդեն սկսելու ես փնտրել հզոր բարեկամներ, հզոր հարևաններ, որ քեզ հաց տան, որ քեզ լույս տան, որ քեզ փամփուշտ տան, հետո էլ ասես բան չի կողքներս չկանգնեցին։ Այդ տղա միավոր ելներ կային էին կողքդ։ Որտեղից կարող է սկսել այդ մտածելակերպի վերափոխումը։ Գիտեք, ինչ որ մի ցնցումով պիտի սկսվի, բայց ինչպես պիտի շարունակվի։ Սրանից մեծ ցնցում, որ մենք ապրել ենք։ Սա ցնցում չի, գիտեք, երբ որ մարդու տաքությունը 40 աստիճան է, նա անգողնում վերընկած է, ու նրան ցնցում ես, նա այդ ցնցումը չի զգում։ Մենք այսօր, երբ որ իմունիտետը մեջը սպանում են, դու այդ ցնցումը չես զգում։ Մի հատ ձևակերպեք, ինչ իմունիտետ են սպանում մեզ մեջ։ Գիտեք, այն իմունիտետն են սպանում, որ մենք սկսում ենք համակերպվել կորուստներին։ Այդ իմունիտետը, այն իմունիտետն են սպանում, որ մենք սկսում ենք համակերպվել այն մտքին, որ մեր մեջ չկա այն գիտական, այն կառավարման, այն պաշտպանական, այն ուրեմն ամբողջ կապիտալ ասում են փող չհասկանա թող հեռուստադիտողը, այո, այն մարդկային կապիտալը, որը կարող է 10 այսպիսի երկիր ու ազգ պահել։ Մենք այդ իմունիտետի վերացումը դա է, երբ որ սկսում ես դու քեզ չհավատալ, երբ որ ներարկում են քո մեջ 20-30 տարի, որ դու թույլ ես, դու սկսում ես հավատալ քո թույլ լինելուն։ Լավ, ես էլ ասում եմ, լավ, այդ որ թույլ էինք, ինչի առաջի լուսնագնացը հենց հայը պիտի ստեղծեր, ինչի ուրեմն այն սառը պատերազմը երկու կողմից, եւ ՆԱՏՕ-ի եւ Վարշավայի պայմանագրի կողմից հայերը պիտի ղեկավարեին։ Եթե թույլ էինք այդ ներուժը այդ անհատների մեջ որտեղից։ Ասում են միտքն է ուժեղ, բայց երկրի կառուցման հարցում, պետականաշինության հարցում ուժեղ չենք, այդպես են ասում։ Ասում են, այդ ասողները պետք է իրենք շատ լավ հասկանում են, որ եթե միտքը ուժեղ է, որպիսի պետականաշինության հարցում
դու թուլանաս քու միջից հավաքականության բնազդը, տեսակի պահպանման բնազդը պիտի հանեն եւ հանել են եւ հանում են, այսօր էլ են հանում, երեգել էին հանում եւ այդ բնազդի հանելը դա հենց սեփական պոտենցիալին, սեփական ներուժին, սեփական կապիտալին չհավատալն է։ Ներարկում են քո մեջ, որ դու թույլ ես, անընդհատ են ներարկում։ Գրականության մասով են ներարկում, ճշգրիտ գիտությունների մասով են ներարկում, ֆինանսների մասով են ներարկում, անվտանգության մասով են ներարկում, անընդհատ քաղաքականությունը եւ դրսից, մանավանդ կան այսօր սոցիալական ցանցերը, եւ ներսում հայտնվում են մարդիկ, ասենք, այսօրվա նախարարների հետ ես չեմ խոսել, բայց երեկվա նախարարներից մեկի հետ զրուցելուց նա ինձ ասում է, դու տեսել ես աշխարհում ինչ կա, այսինքն մարդու խոսալուց հասկանում ես, որ այս մարդը հիացած է աշխարհով եւ ինքը ժամանակավոր նստել է այստեղ նախարար եւ բնական է, քանի որ ինքը չի հավատում իմ ներուժին, իմ երկրին, ինքը այստեղ թալանելու է։ Եվ քանի որ հայերը, ինչպես ասիկ, միտքն է ուժեղ, թալանելու մասով էլ գիտեն այնպես մտածել, որ սատանան էլ չգտնի ոնց են թալանել։ Ինչից ենք սկսում։ Ուրեմն Ըստ ձեզ։ Եվ ինչ ենք կառուցում, նորից նույն հարցն եմ տալիս։ Ուրեմն սկսում ենք կրթելուց, որը դանդաղ process է, բայց ես կարծում եմ, որ կլինեն նաև ցենցումային process-ներ, որը կարթնացնի ազգին։ Բայց դուք եք ասում, Բոլոնյան բանով են, համակարգով են անում, իսկ դա կրթությանը բավականին։ Իսկ ինչի ենք մենք կարծում, որ մենք կրթվում ենք միայն Բոլոնյանով։ Մենք ունենք ուրեմն երկրում կան բավականին շատ եւ ճամբարներ, եւ նորմալ դպրոցներ, եւ նորմալ մանկապարտեզներ, որտեղ պետք է արդեն ազգային տարրը կարողանա մտնել, պիտի փորձենք մտնել եւ այդ երեխայի գլխում պիտի մտնի այդ բանը, որ հայը ծնվել է, որ աշխարհի քաղաքակրթությունը նորացնի։ Հայը չի ծնվել, որ իրան սովորացնեն ոնց ապրի։ Հայը ծնվել է, որ սովորացնի։ Մեծամտություն է համարում են ոմանք, անտեղի մեծամտություն։ Գիտեք, խոտը միշտ կարա համարի, որ ծառը մեծամիտ է։ Այդ ասում են մեծամտություն, բայց գոյություն ունի արարչական ավանդույթը։ Նավը կանգ առավ Արարատ սարի վրա, չգնաց կանգ առավ Ալպերի վրա, եւ Արարատ սարից մարդկային քաղաքակրթությունը վերածնվեց։ Հիմի մեծամտությունը, նրանք ովքեր ասում են մեծամտությունը, նրանք պետք է կառավարման համակարգին մոտիկ չթույլատրվի, որտեղ նրանք արդեն այդ ազգի իմունիտետը սպանողներն են։ Այո, դու ասում ենք մեծամտություն, մեր երեխան ծնվում է, մենք ուրախանում ենք մեր երեխայով, ասում ենք խելոք է, եւ կողքից մեզ ասեն, «Արա դե սովորական երեխա է, ինչի՞ ես տենց մտածում, որ որ չմտածես չես մեծացնի այդ երեխուն»։ Համապատասխան կրթություն չես տա, համապատասխան դաստիարակություն չես տա։ Այսինքն դու պետք է մտածես, դու պետք է հավատաս, որ դու արարչագործ ես, քո ստեղծածն է արարչությունն է, նույնը ազգն է։ Եթե դու ազգին չվերաբերվեցիր ինչպես ընտանիքիդ, այդ ազգը կործանված է, եւ դու էլ դառնում ես սոտար մարմին, ինչպես այսօր 3-30 տարի մեր բոլոր ոչ բոլոր, բայց մեծ մասը կառավարման համակարգի էլեմենտներից։ Շնորհակալություն, գովազդային դաթար հայտարարենք եթերում։ Գովազդ է եթերում, սիրելի հայրենակիցներ, մնացեք մեզ հետ։ Տառապում եք եղունգների սնկային հիվանդությամբ, ոգ չէ։ Օգտագործեք ամորորֆին, դեղային դեղամիջոցը, ամորորֆին։ Զգալի արդյունք ընդամենը մի քանի օգտագործումից հետո։ Արտադրված է Գերմանիայում, Հայաստանի Հանրապետությունում պաշտոնական ներկայացուցիչ Մուսման ընկերություն։ Ամորորֆին բաց է թողնվում առանց դեղատոմսի։ Հարցրեք բոլոր դեղատոմսներին։ Սիրելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք Հայք ազգայնական շարժման հիմնադիր անդամ Հրայր Մելքոնյանի հետ։ Պարոն Մելքոնյան, հնարավոր համարում եք արդյոք մեր եւ մեր հարևանների համակեցությունը։ Գիտեք, նման հարցը
միշտ պետք է տրվի, պետք է պատասխանել հետևյալ, նայած ինչ դիրքում ենք, մենք ինչ դիրքում են մեր հարևանները, եթե մենք տիտղոսակիր ազգ ենք, ապա այդ դեպքում հնարավոր համարում ենք ոչ միայն կոնկրետ թուրք հարևանների հետ, եթե մենք ենք տիտղոսակիր ազգը, այլ սատանայի հետ էլ հնարավոր համարում ենք համակեցությունը, որտեղ մենք ենք որոշում, բայց եթե մենք մտածում ենք, որ բոլորը միևնույնն են, մեր հարևանների հետ համակեցությունը արդեն անհնար է դառնում, որովհետև նրանք այլ կերպ են մտածում, նրանց աշխարհակառուցվածքը այլ կերպ է, նրանք մտածում են, որ որտեղ իրենց կրունկը կպավ, իրենցն է, այդ դեպքում դու պետք է ունենաս հավելյալ լծակ, իսկ հավելյալ լծակը դա պետականություն կրողի լծակն է, այդ դեպքում իհարկե հնարավոր համարում եմ, որ եթե հայկական բնորանը միավորված է, հայ ազգն է, տիտղոսակիր ազգն է, այսինքն պետականություն կրող ազգն է, ապա հայերի հետ կարող են ապրել, որտև հայերը իրենց էության մեջ էլ ուրեմն հանդուրժողականությունը կա, հայերի հետ կարող են ապրել բոլոր ազգերը, նաև թուրքերը, բայց եթե պետականություն կրողը հայը չի, ապա այդ դեպքում հայը կորցնում է։ Տվյալ դեպքում մենք ապրում ենք Հայաստանում եւ ուրեմն տվյալ դեպքում այս ոչ թե ապրում ենք Հայաստանում, ինչ որ մնացել է մի փոքրիկ ծվեն Հայաստանից, մեր ամբողջ ասենք թե էությունից, հիշողությունից այս մի ծվենը, այն էլ ոնց որ դրանից էլ պուճուրիկ բաներ, որ կորչում է, սկսում ենք հանդուրժել, ասում ենք, այսօր մեր ընկերներից էլ շատ են ասում են, բա իրանցն է եղել, ասենք ճանապարհը եկե թուրքը վերցրել է, շատ ընկերներ կան, որ համալսարանավարտ, պատմություն, իմացող, խոսում ես հետներ ասում են, բա իրանցն է եղել, էդ իրանցն էր, այսինքն 30 տարի իրանցն էր, անուն դրեցին, այդ անունն ենք մենք կրկնում, երկու հատ տուն եկան սարքեցին այդտեղ, երկու հատ ոչխար պահեցին, ասում ենք իրանցն էր, այն որ 10,000 տարի Հայկ Նահապետից սկսած մերն ա եղել, էդի մոռացանք, այսինքն ազգային հիշողությունը համալսարան ավարտած տղերքի դատարկ գլուխների ջնջվել է, հասկանում եք, այդ համակեցությունը արդեն անհնար է, որտև այսօր էսեր իրենցը, հետո մտցվում է գաղափար, հանուն խաղաղության, մենք սա անում ենք հանուն խաղաղության, այդ ինչ է նշանակում, այդ նշանակում է, որ վաղը կան կնոջ տել տանեն հանուն խաղաղությամբ դիտած, այդ նշանակում է հանդուրժողականություն, տեսակի, բացարձակ, ուրեմն դիմադրողականության վերացում եւ դա նշանակում է, որ նմանատիպ մտքերը մերը չեն, դա մեր թշնամու մտքերը կարող են լինել, ներարկվել մեր մեջ Facebook-երով, եսիմ ինչ բուկերով, թերթերով, հեռուստատեսությամբ եւ այո, սա էլ է բլիթների բանը, խաղաղությունը լավ բան է, ճիշտ է լավ բան է, ով չի ուզում խաղաղության մեջ ապրի, ով չի ուզում իր երեխան խաղաղ պայմաններում ապրի, իր թոռը բոլորն են ուզում, եւ երբ որ դու բութ մարդուն ասում ես, էսի անում ենք հանուն խաղաղության, մարդը, որի մեջ այդ ազգային բաները արդեն նստել է, դիմունիտետը չկա, նա ասում է, ինչ լավ մարդիկ են սրանք, ես ինչ խելոք մարդիկ են, ես ինչ խաղաղ մարդիկ են, վայ սրանց ցավը տանեմ, եւ այդ ձևով գնում ես քանդման, այսինքն հարևանը տե եկել է, քո տնից մի կտոր վեկալում է, այդ հարևանն էլ դու ասում ես, արա կծեցի ինձ, են չանեմ, արա դե ասում կնոջտել, ասում ես, ինչ կլնի, սա ինձ կծեցեր, խո այդ մի կտորը դե տանք, ինչ կլնի, տվիր, այսօր այդ մի կտորը վաղը մի ուրիշ կտոր են, մյուս օրը մի ուրիշ կտոր ու մեկ էլ տեսնում ես, որ դու արդեն ոչինչ չունես, այդ ոնց է եղել, որ պետականությունը անընդհատ մենք ունեցել եւ կորցրել ենք, այսպես է եղել էլի, սկզբից մի կտոր են տանում, հետո համը տեսնում են, որ լավն է, հետո տեսնում են, որ սրանք չեն դիմադրում, սրանք կռիվ չեն տալիս, սրանք
Այդ առաջի պատերազմը Ղարաբաղյան, նրանք գերի էին տանում, մի հատ մենք 5 հատ էինք բերում, ասում ենք դե բերեք փոխենք։ Հələ մի հատ էլ ոնց են ասում, մի հատ էլ պոչ էինք խաղացնում փոխելուց։ Իսկ այսօր մենք խաղաղություն ենք ուզում, այո, ուզում ենք, սաղս էլ ուզում ենք խաղաղություն։ Ուզում ենք խաղաղություն, ուզում ենք գեղեցիկ կյանք, էլի լիքը բաներ ենք ուզում, բայց կորցնել մեր տեսակը, կորցնել մեր ընտանիքը, մեծ ընտանիքը, ու չհասկանալ, որ այդ ընտանիքի գոյությունն է քո ուժը, դու որպես անհատ կաս, եթե կա քո ազգային հայոց ընտանիքը, հակառակ դեպքում դու դառնում ես մի հատ բիոօբյեկտ, շպրտված ես մեծ մոլորակի վրա, եւ 2-3 սերունդ հետո հայտնի չի ինչ ես դառնում։ Նախորդ հաղորդման ժամանակ ես ասի Լեհական համայնքը ուր է։ 300 տարի առաջ ունեցել ենք հսկայական համայնք Լեհաստանում։ Ուր է։ Տիտղոսակիր ազգի մեջ լուծվեցին, գնացին, այդպես էլ պիտի լինի։ Եվ ձեր ասած հարցը համակեցություն հնարավոր է թե չէ։ Այո, հնարավոր է, եթե մենք տիտղոսակիր ազգն ենք։ Այո, հնարավոր է, եթե երգիրը հայկական լեռնաշխարհը հայոց բնորանը ապրում է այնպես, ինչպես ստեղծվել էր, այն աշխարհընկալմամբ, այն Աստծո ընկալմամբ, ինչպես ստեղծվել էր, եթե հայ մարդը իրեն համարում է իր հողի մասնիկը, իր լեզվի մասնիկը, իր ազգի մասնիկը։ Պարոն Մելքոնյան, դուք անընդհատ ասում եք եթե, այո հնարավոր է եթե, այդ եթեն եթե է, թե կա ինչ-որ բան։ Հնարավոր է, թե ոչ։ Այդ եթեն մեր ազգի խորքերում, խորքային շերտերում կա եւ շատ է։ Նաեւ այս վերջի պատերազմն էլ ցույց տվեց, որ բնազդը, ազգայինը մեր երիտասարդության սրտերում էլ կա։ Պարզապես նրանց դաստիարակությունը, դպրոցը, կրթությունը եւ այսօրվա մթնոլորտը դա ոնց որ ջնջում է։ Բայց դա կա, պարզապես պետք է դա արթնացնել։ Իսկ արթնացնելու ձևերը եւ խոսելն է, եւ նաեւ ես կարծում եմ կսկսվեն նաև գործելու քայլեր կսկսվեն, որը ես կարծում եմ չի ուշանալու։ Հետաքրքիր շրջան են հիմա։ Թվում էր, թե մենք ասում էինք, ահա, պատերազմից հետո հուսահատությունը, հիասթափությունը շատ մեծ էր, մեծ արտագաղթ կլինի։ Այո, արտագաղթողը ոնց արտագաղթել է, այնպես էլ շարունակում է այդ հոսանքը կա, բայց ներգաղթ կա հիմա։ Գիտեք, այն որ այսօր ներգաղթ կա, եւ դա ինչ որ մի նկատելի բան է, իհարկե թվեր կան, բայց ես չեմ հավատում, որովհետեւ մեր կյանքում մենք ինչ որ փոփոխությունը ներգաղթի չենք տեսնում։ Մարդիկ են ուզում գալ եւ օգնել այդ փոփոխություններին։ Ինչ ասել եմ, մարդիկ են ուզում գալ։ Մեր սփյուռքի, մեր եղբայրները, մեր եղբայրները տեսնում են, որ ոնց որ ասենք թե ծառը կտրել են, մնացել մի կեղևի վրա, ուզում են գան այդ կպցնեն այդ ծառը չընկնի։ Այսինքն pedagoganության այն վերջի փշուրների փրկելու համար, այո, մարդկանց մեջ արթնացել է այդ ազգային բանը, այդ հավաքականությունը, ուզում են գալ եւ կգան էլ։ Դա չի նշանակում ներգաղթ։ Դա նշանակում է, որ մարդը եկե հոգեվարքի տեղն է հասե, բժիշկները գալիս են բուժեն։ Էդ է նշանակում։ Եվ ասել թե արտագաղթը, իսկ արտագաղթը կա այնպես ինչպես եղել էր, եւ արտագաղթի բաղադրիչը չի փոխվել։ Իսկ բաղադրիչն ինչումն է, վտանգավոր բաղադրիչը։ Մարդը արտագաղթում է, եթե ապագա չի տեսնում, ոչ թե այսօրվա դժվար կյանքի համար, այլ ապագա չի տեսնում, արտագաղթում է, որովհետև արտագաղթողների մեջ, ինչպես առաջ, այնպես էլ հիմա, այն ավելի ապահովված մարդիկ են, ավելի ապահովված։ Եվ այն հենց որ այդ դինամիկայի մեծ փոփոխություն այստեղ չկա, իսկ եթե հանգարց, ասենք թե
մենք ունենանք բացասական, ասենք թե կառավարման համակարգում, տարածքային խնդիրներում բացասական ինչ-որ բաներ լինի, այդ դեպքում արտագաղթը ավելի կմեծանա, այդ դեպքում հուսահատությունը ավելի կմեծանա, հետո էլ կամ մի ուրիշ խնդիր էլ, ասենք ասում եք հուսահատության մեծացման բանը կբերի ավելի մեծ արտագաղթի, բայց գիտեք, հուսահատության մեծացումը բերում է նաև անտարբերության եւ անգործունակության, այսինքն նա արտագաղթը նաև ասենք թե գործունեություն է, դա նաև շարժում է, իսկ երբ որ հուսահատությունը բերում գցում է մարդուն ապաթիայի մեջ, արդեն այդ մարդը պարզապես քնում է, արթնանում է, ապրում է, գոյատևում է, նա արդեն նույնիսկ արտագաղթի մասին չի մտածում։ Այո, լսում ենք ձեզ, բարև ձեզ։ Ալո, այո, լսում ենք ձեզ։ Ուզում եմ խոսել։ Լսում ենք ձեզ։ Մարինա ջան։ Չի լսում։ Չի լսում։ Մարինա ջան։ Չի լսվում։ Այն ինչ դուք ասում եք, բավականին հետաքրքիր է։ Վիճելի է գուցեև։ Մեր հասարակության ներսում առողջ հոսանքները կան, շատ են, ընդ որում շատ են, պարզապես պետք է մենք կարողանանք համագործակցություն տարաձայնություններով, ինչպես ժամանակին ասեց Հայաստանի առաջին նախագահը, այդ տարաձայնությունները հաղթահարելով կարողանանք մեր նման մտածող ուժերի հետ գնալ համագործակցության եւ մեր նման մտածող ուժերը շատ են, շատ, հարյուրներով, պարզապես կա այստեղ խիստ ասենք ընկալումների այնպիսի մոտեցում կա, որ երբ որ այս մի հարցում մի քիչ տարբեր ես մտածում, ասում են չեղավ, այսինքն այդ հանդուրժողականության պահը տարբերությունների պետք է կարողանանք ինչ-որ կերպ հարթել, իսկ դա հնարավոր է եւ լինելու է, եւ դա անպայման լինելու է։ Եվ ամփոփիչ մեզ մնաց մի 2 րոպե փորձենք ամփոփել։ Դուք ասել եք, ես անդադ հարցրել եմ ինչ անել, ամփոփիչ հարցել նույնն է։ Ինչ պետք է անել այսքանին հասնելու համար, ինչ պետք է անել, եթե ոչ նախորդ, ոչ ներկա իշխանությունները չեն արել, կամ չեն ցանկացել անել, կամ չեն ցանկանում անել։ Ուրեմն առաջինը շարունակել ասելն ու բացատրելը, անկախ նրանից կհասկանան, թե չեն հասկանա, այս մեկ։ Երկրորդը մեծացնել, հզորացնել այն մարդկանց քանակն ու բանակը, ովքեր նոր քաղաքակրթական, ուրեմն ճանապարհով են գնում, այդ երկուս։ Եվ երրորդը կարողանալ նաև երիտասարդներին, որոնք ազգայնական, ուրեմն մոտեցումները, գաղափարները երկրորդական են դարձրել տնտեսականի, ընդհանուր գործունեության մեջ, նրանց, ես նկատի ունեմ ավելի շատ ուսանող երիտասարդությանը, կարողանալ նաև նրանց ներգրավել ազգային խնդիրներում։ Ազգային խնդիր ասած է, ես նկատի չունեմ ինչ-որ տնտեսական հարցեր, որովհետև երբ որ մարդուն մտցնում ես այդ տնտեսական դաշտի մեջ, նա ամբողջովին թաղվում է դրա մեջ եւ մոռանում է արդեն։ Ինչ նկատի ունեք ազգային, որտեղ վարքյան է մնացել։ Ուրեմն ազգային նկատի ունեմ կրթությունը, մշակույթը, տեսակի պահպանումը եւ տեսակի պահպանումը այն բաղադրիչների հետ միասին, որում այդ տեսակը կա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ այսօրվա զրույցի համար, շնորհակալություն բոլոր նրանց, ով հետևում էր այս զրույցին։ Հիշեցնեմ, որ մեր զրուցակիցներ Հայք ազգայնական շարժման հիմնադիր անդամ Հրայր Մելքոնյանը, զրույցը վարում էր Գայանե Առաքելյանը, բարին ձեզ։